Երեք մամուլում տեղեկություն է տարածվել, որ զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Արտակ Դավթյանը իր առանձնատանը որդու հարսանիքն է կազմակերպել։ Ժամեր առաջ դուք հրապարակեցիք նրան պաշտոնից ազատելու մասին տեղեկությունը, ինչից կարելի է ենթադրել, որ արտակարգ ռեժիմի խախտում է արձանագրվել։ Այնուամենայնիվ, խնդրում եմ նաև մեկնաբանել, թե ինչպես է գնահատում Բարսեստիճան զինվորականի կողմից նման արարքը այսպիսի պայմաններում, երբ համաճարակային իրավիճակից ելնելով դուք ամեն առիթով մեր համակարգացնային կոչ եք անում պահպանել կանոնները, մեծ հավաքներ չկազմակերպել, տեղի ունեցածի հետ կապ ունեն Արսիո Կոստիկանապետի եւ ԱԱՑ տնօրենի ազատումները։ Նրանք նախորոք չեն իմացել միջոցառման մասին, թե իմացել են եւ քայլեր չեն ձեռնարկել։ Սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ ասել, որ ճգնաժամը նրանով է ճգնաժամ, որ շատ դեպքերում իրար է խառնում մարդկային, ընկերական, պաշտոնական հարաբերություններ, եւ ես նախ ուզում եմ երջանկություն մաղթել բոլոր նորապսակներին եւ նաեւ գեներալ լեյտենանտ Արտակ Դավթյանի որդուն եւ հարսին, հույս ունենալ, որ նրանք երջանիկ ընտանիք կձևավորեն, եւ ելի ուզում եմ ասել, որ որոշումները շատ հաճախ ճգնաժամային իրավիճակներում իրենք միանշանակ չեն լինում, բայց գալիս է, հասնում է մի գիծ, երբ որ կարգապահությունը, կարգու կանոնը, արտակարգ դրության եւ երկրի ղեկավարի ասացներից բխող գործողությունների ճշգրիտ եւ անվերապահ կատարումը դառնում է առաջնահերթություն եւ ստանում է առաջնահերթություն մնացած բոլոր հարցերի վերաբերյալ։ Ես իհարկե ցավում եմ նման զարգացումների համար, բայց կարծում եմ, որ այս իրավիճակում մեր երկրի անվտանգության շահը, պետական կառավարման որակի եւ կարգապահության շահը պահանջում էր կայացնել այսպիսի որոշումներ, եւ ելի ուզում եմ հստակ արձանագրել, որ այսօր էլ խորհրդակցության ժամանակ ասել եմ, ենթադրում եմ հրապարակվել է, բայց առավել եւս պետական կառավարման բոլոր մարմինները, առավել եւս պետական կառավարման եւ տեղական ինքնակառավարման բոլոր մարմինները պետք է սեփական օրինակով ի ցույց տնեն ծայրաստիճան եւ անվերապահ կարգապահություն, որպեսզի մենք կարողանանք սեփական օրինակով քաջալերել մեր հայրենակիցներին եւ օր առաջ հաղթահարել այս ճգնաժամը։ Ինչ վերաբերվում է մեր հարգելի գործընկերներին, ես այսօր ասել եմ նաեւ, որ չեմ կարծում, թե Հայաստանի Հանրապետությանը եւ հայ ժողովրդին ծառայություններ մատուցելու նրանց պոտենցիալը սպառված է, եւ մենք ըստ իրավիճակի հնարավոր եմ համարում, որպեսզի քննարկենք նաեւ հետագա ծառայությունների հարցը։